Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ես ուզում եմ մեկն ինձ բացատրի, թե ինչու են մեր հայ պապաներն այսքան կոպիտ ու անհեռատես և մեծամասամբ սխալ են լուծում իրենց աղջիկների ճակատագրական հարցերը, բայց դե պապայի խոսքի վրայով ով կարա անցնի, սա անձնական կյանքից կներեք, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Վռամի կոպիտ լինելու և եղբոր մահվան համար հայրն ա մեղավոր։ Սպանելով Հայկի հորը, կործանելով մի ամբողջ ընտանիք, հիմա էլ աղջկան դժբախտացնելով փրկում է իրեն, ցավալի իրողություն, որը մինչև հիմա էլ կա գյուղերում։ Նարեն խաղում է շատ բնական և հիանալի, բարձր մակարդակով։ Նարեի հերը իրեն փրկելու համար աղջկան ա զոհում։ Ահավոր վատ, բռի կերպար է Սաքոն, առանց ճիշտը պարզելու նախ ընկերոջը սպանեց, քրոջը դուրս արեց ու չհետաքրքրվեց քրոջ ոնց լինելով, առանց Արփիի կարծիքը հաշվի առնելու հարսանիք պատրաստեց որդու համար, որը ողբերգությամբ ավարտվեց, հիմա էլ աղջկա ճակատագիրն է ավերում։